հետ պատերազմյան Հայաստանի Հանրապետությունում գլխավոր օրակարգը պետք է դառնա բանակային խնդիրները, իսկ այսօր այս թեմայով կզրուցենք ազգագրական պարերի մասնագետ Գագիկ Գինոսյանի և հայ ճամփա հայկական մարտարվեստի մասնագետ Արմենակ Աբրահամյանի հետ։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Կարևորագույն թեմա է սա թերևս, Հայաստանում բանակում, պարոն Գինոսյան, արդյոք անհրաժեշտ է ներդնել ռազմապարերը, ազգային ազգագրական պարերը, որպիսի տղաների մեջ ամրապնդվի ազգայինը, ինչպես նաև մարտական ոգին բարձրանա։ Գիտեք, դուք ասացիք ֆիզիկական պատրաստվածությունը միանշանակ շատ կարևոր է, բայց դրա կողքը իրարից առանց բաժանելու կապչուն է, որը առջևում, որը ետևում, բայց ստորակետով պետք է գրվի բարոյադասիրակչական, բարոյահոգեբանական վիճակը, որտեվ ներդե ասում եմ զենք անհրաժեշտ է, բայց արի բազուկներում դու կարող ես ամենալավագույն զենքը տաս, ամենապատրաստված մարդու ձեռքը, եւ այդ մարդը եթե բարոյահոգեբանական առումով պատրաստ չէ, հիմա տարեք ինձ ասեք, չգիտեմ, Ռուսաստանի թեկուզ հայաբնակ Կրասնոդարի մարզը պաշտպանի, որպես ինչ հոգեբանորեն ես պատրաստ եմ դրան, ես պաշտպանում եմ իմ հայրենիք պատերազմից հետո, առաջին Արցախյան պատերազմից հետո ինձ և մեր X ճոկատի տղաներին առաջարկություն եղավ գնալ Կիպրոսում մարտական հերթապահության, և այդպես մտածում էին, գցում բռնում էին ընկերներով, և ես վերջնականորեն ասի, եթե ես Արցախում զոհված լինեի, իմ երեխան կհասկանար, թե պարտությամբ կասեր իմ հայրս հանուն հայրենիքի, հիմա ինչ պիտի ասի, հանուն գումարի, որ գնացել է Կիպրոսը պահելու, որ գումար բերի, դրա համար զոհվել է։ Շատ կարևոր է բարոյահոգեբանական պատրաստվածությունը, որովհետև եթե մարդը իրոք բարոյահոգեպես պատրաստ է հայրենիքը պաշտպանելու, ոչ թե զինվոր դառնալու, դրանք հետևանքներ են, այլ պատրաստ է հայրենիքը պաշտպանելու, մենք էլ չխնդրենք իրեն ինքը կզբաղվի և իր գիտելիքով և իր ֆիզիկական պատրաստվածության, ինքը կգա մեզ կդիմի, թե ոնց իմ ֆիզիկական վիճակը կարգավորեմ, ինչով մարզվեմ, ինչ սպորտաձև ընտրեմ, ինչ մարզումների ձև ունենամ, որպես ես պատրաստ լինեմ այդ սրբազան պահին, ոչ թե ինչպես ընդունված է սրբազան այդ պահին թաքնվել, փախնել, ասենք ես զինվեկին եմ աշխատել դպրոցում, ասում եմ, որ նոր էին գալիս, քանի դեռ ինձ ծանոթ չեն, նոր առաջի դասին ասում եմ, այս առարկան և այլն ռազմագիտությունը, մեկ ասում է, պապաս ինձ ազատելու է բանակից, մեկ է մյուսը ասում է, հենց իմ բանակի ժամանակը գա, հոպարի հետ խոսացել են, գնալու եմ Կանադա, այսինքն մենք այդ երեխեքը չեն մեղավոր, այդ երեխաները լսում են այն ամենը, կլանում են այն ամենը, ինչ իրենց տանը զրուցում են, հիմա մենք երկրում է արդեն այդ զրույցը, ընտանիքներից դուրս, հեռուստատեսությամբ այդ զրույցը, եթե երկրի ղեկավարը ասում է, ինչի պիտի չոլը հայ զինվորը պաշտպանի, չոլը իրենց հոգիներն ու իրենց մտքերն են, որովհետև դա մեր հայրենիքն է, Արարատի գագաթն էլ է չոլ, երևի դրա համար ենք տվել Թուրքին, չոլ ձեր հոգիներն են, ձեր մտքերն են, որովհետև դուք չունեք հայրենիք, հայրենիք ունեցողը չի կարող հայրենիքի թեկուզ ամենաամայի տարածքի մասին անբուսածած չի կարող ասել չոլ, որովհետև չոլ գոյություն չունի Հայաստանում, կան ամրաշինական դիրքեր և այլն, կան բերի հողեր, կան ամրոցներ, կան համալսարաններ, քաղաքներ, գյուղեր, բայց չոլ գոյություն չունի, չոլը իրենց հոգին ու միտքը։ Ինչ վերաբերում է ռազմապարին, ավելի քան կարևոր է, որովհետև ռազմապարը նաև սպորտ է։ Իսկ հոգեբանորեն ինչ կփոխի դա, պարոն Գինոսյան։ Հոգեբանորեն ասեմ, որ նախ եւ առաջ Կոմիտասը ասում էր, որ պարն արտահայտում է յուրաքանչյուր ազգի բնորոշ գծերը, մանավանդ բարքն ու քաղաքակրթության աստիճանը, բացի նրանից, որ բոլորից դարձնում է միանման, այսինքն նույն հոգեկերտվածքը, նույն արժեհամակարգը, եթե իմ ու պարոն Աբրամյանի արժեհամակարգը տարբեր են, եթե մենք այլ սրբություններ ունենք, ինչու մի բանի շուրջ մենք չենք համախմբվելու, բայց եթե մեր համար բոլոր սրբությունները 90%-ով գոնե համընկնում են, մենք միասին Արցախում, Քարվաճառում, Տաճել, մենք իրար հետ քայլ առ քայլ գնացել ենք, որովհետև երկուսիս համար նույն արժեհամակարգներ, նույն սրբություններն էին, նույն երևույթները, նույն արժեքները, ինչի համար մենք պատրաստ էինք ինքնազոհաբերման։ Հիմա այդ ազգային ռազմական պարի մեջ, երբ որ տղան կողքի տղայի բազուկն է բռնում և նույն
թմբուկի հարվածի տակ նույն թռիչքը, նույն դարձումը, նույն հարվածը, այսինքն իրենց հոգեբանությունն էլ միաձուլվում է, նշդե այսպիսի միտք էլ ուներ, որ բանակն այն է, ինչ կարողանում է, բանակը հավաքական ոգի է, այն ոգին, որը կարողանում է նրա մեջ ներդնել, կերտել նրա հրամանատարը, այդ ռազմապարը կերտում է հավաքական ոգի, միասնական ոգեղեն դաշտ, որը մեզ չի կարող որևէ կերպ զատել, որովհետև մենք իրար ոգով ենք զգում, մենք նույն պուլսի վրա ենք, նույն զարկի, մեր սրտի զարկն անգամ համընկնում է։ Եվ այդ դեպքում, որ իրար բազուկ-բազուկի բռնած իրար այդ նույն ոգեղենությամբ պարել են, այդ մարդիկ չեն կարող իրար նկատմամբ, ախր բանակում ամբողջ հոգեվիճակը կփոխվի, որովհետև չի լինի հին ու նոր ծառայող։ Եվ եթե մենք նույն ռիթմի մեջ ենք, նույն հոգեբանության, նույն ոգեղենության, նույն գաղափարախոսության, նույն ֆիզիկական մարզվածության, նույն շարժումների, նույն հուզականության, մենք չենք կարող իրար նկատմամբ ասել ինքը կես տարի ինձնից ուշ է ծառայել, ուրեմն նման բան չի կարող լինել, ասենք ոնց եք պատկերացնում, Գևորգ Չաուշը ավելի նորեկ ֆիդայիններին ծաղրանքով էր վերաբերվում։ Բնականաբար ոչ, որովհետև դա իր զինակից, իր գաղափարակից ընկերն էր, իր թիկունքն էր, նույնիսկ նորեկը, որը չգիտեր լավ կռվել, մարդը չէր, Մանդրանիկը կարող էր ինչ-որ մեկին ծաղրել կամ ՆՀԴՀ-ը, իսկ մենք ստեղծել ենք ծաղրացուների բանակ, որտեղ ամեն հին երկու ամիս կամ երեք օր ավելի շատ ծառայած տղան ծաղրանքով է վերաբերվում նորեկին, առանց հասկանալու, որ դա իր եղբայրն է, և կարևոր չի, որ հարազատ եղբայրը չի, դա իր զինակիցն է, իր զնկից ընկերն է, արևմտահայերին։ Թերևս կարող ենք ամփոփելով ասել, որ ռազմապարը կարող է միասնական ոգի հաղորդել, ինչպես նաև սերտացնել հարաբերություններ առանց ավելի շատ ծառայող կամ ավելի քիչ ծառայող հաշվի առնելով։ Միանշանակ և բացի դրանից ընդհանուր ազգային գաղափարախոսություն է տալիս և մյուս կողմից տալիս է ամբողջական հայրենիքի գիտակցություն։ Որտեւ մեր ռազմապարը, մեկը Մուսալերից է, մեկը Էրզրումից է, մեկը Մալացիայից է, մեկը Արցախից է, մեկը Համշենահայինն է, մեկը, եւ դու ամբողջ նախ եւ առաջ այդ ամեն ինչը հասկանալու համար դու պիտի քո ամբողջ երկրի աշխարհագրությունը հասկանաս, շահկապվածությունը, տարբերությունը, լեռնային գոտուն, ինչ բարեր են եղել, ինչ ոգի եղել հարթավայրում, ինչպեսին եղել Սասունում, ինչ է եղել, որտեղից այդ ֆիդայական ոգին Սասունում, իր լեռներն էր, իր մշակույթն էր, իր գիտակցությունն էր, գաղափարն էր, այսինքն այդ ամբողջը բացի այդ ֆիզիկական կամ բարոյահոգեբանական դաստիարակությունից, բայց նաև նույն գաղափարի շուրջ համախմբելու, առանց կ այդ ազգային արժեհամակարգն է լինելու, որի շուրջ համախմբելու են տղաները, այսինքն դա ոչ միայն ֆիզիկական կամ հոգեբանական բան է, այլ նաև գաղափարական, ինչը որ շատ կարևոր է, երեք միակցում պետք է լինի, մարմինը, հոգին և գաղափարը, հետ երբ որ երեքը միասնական է և երեքի շուրջ մենք տարաձայնություն չունենք, այդ հայրակթառները օդում կանելու են, ընկնելու են, անկեղծ եմ ասում, որովհետև եթե այդ հոգևոր դաշտը կա, ուղղակի մենք կարող ենք հրաշներ գործել։ Շատ լավ, թերևս պարոն Աբրահամյան, խոսքը տրամադրենք ձեզ, պարոն Գինոսյանի հետ պարզաբանեցինք ռազմարվեստի, այսպես ասած, ներդրումը բանակում ինչ կարող է փոխել, այդ դուք Հայ Ճամփա հայկական մարտարվեստի վարպետ եք, այդ մարտարվեստը ինչպես կարող ենք ներդնել բանակում և դա ինչքանով կօգնի, նաև կխնդրեմ մի փոքր ներկայացնեք Հայ Ճամփան։ Բայց նախ գուզեի շնորհակալություն ասեմ ձեզի, որ մեզի հրավիրեցիք, և գուզեմ նշել, որ մեր այսօրվան ժողովը ուղղակի միտք ունի որևէ չափով վերլուծելու երկրորդ պատերազմի հետևանքներում, այսինքն ինչպես եղավ, որ մենք ասանք այդ վիճակին մեջ և մեր վրան ինչ պատասխանատվություն կա կամ չի կա, անշուշտ վերլուծելով ինչ որ կատարվեցավ, մենք հասկացանք, որ մեր ռազմաուժերուն մեջ երեք հատ տեսակ ոչ կա, երեք հատ տեսակ օսան կա, մեկ հատ տեսակ հայկական, հիմա պարոն Գինոսյան ներկայացնել է որևէ չափով հատ հայկական հոգին, հատ ոչը, կա արևմուտքի կողմեն ազդեցություն մեր
մեր ուժերու վրա, ռազմաուժերու վրա, եւ գա Ռուսաստանի կողմեն ազդեցություն մեր ուժերու վրա։ Մենք այստեղ հայճամփան միջոցով մենք կպաշտպանենք նալ այդ հայկական հոգին, այդ հայկական ոճը, որ եթե ճիշտը վերլուծենք, այդ ոճն է, որ հիմնավորել է մեր բանակը, մեր ազգային բանակը, Հայաստանի Հանրապետության Արցախի, մեր բանակը հիմնավորվել է գամավորական ոճով, գամավորական հոգիով եւ ասենք հայկականության իմաստ վրա։ Սա շատ կարեւոր է, մապի դեսեք ինձի, որ կսենք հայկականության ինչի մասին կխոսենք, մենք կխոսենք այստեղ մշակույթի մասին։ Ասենք թե դեսեք բայց ինչ կա բունի մշակույթը եւ զինվորական կյանքը, ռազմական կյանքը։ Շատ մեծ անշուշտ շատ ուժեղ կա բունի մեկը մյուսին հետ։ Պետք է հասկնանք, որ մենք մինչև 1980-երի կողմերը շատ գործակալեինք տարբեր մարտարվեստները, սկսելով կարատեով, կունֆուով, տարբեր ասենք ինչ որ կա ջուդով եւ այլն, բայց մի ժամանակ եկավ եւ ես գուզեմ այստեղ նշեմ ռազմաբարերու իմաստ վրա մի ժամանակ եկավ, որ արդեն այդ ռազմաբարերից պետք էի ավելի իրական դարձնենք։ Ասենք թե ռազմաբարերու շարժումները արդեն այդպես ուշ դանք մեջը, որ այդ շարժումները դառնան զենք։ Այդոր համար հայ ճամփան հիմնավորված է ռազմաբարերու շարժումներու վրա։ Կնշանակե, որ այո, ես ա մշակույթը մարտարվեստի եք վերածել։ Այո, մարտարվեստը արդեն եկավ մշակույթից։ Մենք ալ բարեցինք եւ այդ բարերու վրա, այդ շարժումներու վրա մենք ավելացնեցինք շունչը, ուժը եւ հոգին տեխնիկական շարժումներու վրա։ Այդ ամեն ինչը միտեսեք, բայց ինչպես պատահեցավ, որ 1980-երի կողմերը արդեն այդպես գիտակցություն ունեցակ, որ անպայման մենք ունենանք մեր մարտարվեստը, մենք ունենանք մերը, ոչ օգտագործենք ամիջավես ուրիշներու մշակույթի ստեղծված մարտարվեստները։ Այդ գիտակցություն ունեցանք, հիմա ինչու ունեցանք, ինչպես եկավ, մեր մեջ գաբրի կարող էի վերուս։ Այո, եւ այդպես եղավ, որ ռազմաբարերը մենք եսալ ունեցել եմ անժամանակ լավ վարպետը, ինքը այդ գիտակցություն փոխանցեց ինձի, փոխանցեց այդ շարժումների ցևերը, որ գրնայի հետո ես օգտագործեմ դեպի մարտարվեստ բերելու։ Եվ այդպես եկանք երկրաշարժին հետո, եկանք Հայաստան, բայց չեկանք ամիջապես ռազմանպատակով, ասենք թե բոյեվ։ Մենք եկանք երեխեքները օգնելու, որովհետև մենք գիտեինք, որ երկրաշարժին հետո երեխաները բավական դժվար էին, բավական խնդիրներ ունեին, եւ մենք գիտեինք, որ հայ ճամփան մեր մարտարվեստը գրնար օգներ այդ երեխաները, որպեսի վերագայնեն իրենց։ Պարոն Աբրահամյան, թերևս եւ դուք եւ պարոն Գինոսյանը մասնակցել եք Արցախյան առաջին պատերազմին, այ հետաքրքիր է, հեշտ էր արդյոք մարտի դաշտում մարզել արդեն բավականին հասուն մարդկանց, ովքեր կամավորական եկել էին կռվելու։ Գիտեք ինչ կա, շատ կարևոր է, որ դիմեցին մեզի անժամանակ գամավորները, դիմեցին ինձի, դիմեցին մեզի, որպեսի մենք իրենց պատրաստենք, դիմումը եկավ իրենց կողմերը։ Ինչպես որ այս օրերը, որ մի քանի սպաները անտիպեսի, անտիպումները ունեցա, եւ անոնք դիմեցին ինձի, որովհետեւ գարիկ ունին, որ հին առաջին պատերազմի շունչը նորեն բերենք մեր այսօրվան բանակին մեջ։ Այդ գարիկը
այսօրվան երիտասարդները հաղթողի հոգեբանություն, այո, ճիշտ, այսօրվան երիտասարդները գզգան այդ կարիքը եւ գսեն, բայց դուք գաք եւ մենք ինչու չդիմեք ձեզ, որ ինչպես որ եղել է առաջին պատերազմի ժամանակ, նույնպես այդ հայկական ոչը, այդ հայկական հոգին նորեն մեջտեղ բերենք մեր այսօրվան բանակին մեջ։ Եվ իմ կարծիքով ամենին ճիշտ է, ես շատ ուսումնասիրեցի եւ ռուսական մեխանիզմը եւ արևմուտքի համակարգը անշուշտ, որովհետեւ Գաբունի արևմուտքի համակարգին է, բայց այդ համակարգները ովևէ մասերը կգնան օգտակարելան մեզի, բայց օգտակարելան մի իմքը պետք է, իմքը եւ ինչ իմքի վրա մենք կգնանք վերագայնել կամ ստեղծել մեր ազգային բանակը, եթե այդ իմքը մեր գիտելիքները չեն, մեր ավանդույթները չեն, մեր շարժումները չեն, մեր հոգին չեն, մեր մշակույթ չէ, ինչ իմքի վրա մենք կգնանք մեր բանակը ոտքի դնել։ Ուրիշ բան կա, որ պատրաստության մեջ մարտարվեստը ունի ասենք պեդագոգիկ մեխանիզմ, այն է, համակարգ մն է, որ նոր զինվորը կվերցնենք մի դեր, որպեսզի տանենք մինչև դեր, մինչև ուրիշ դեր։ Այսօր օրինակ եթե գտնվեք նույնիսկ լարվական միջոցները, կտեսնակ, որ երիտասարդներ կան, որ գուզեն օրինակ լույսի բանակը ստեղծել։ Շատ է դա կրկիր է, գաղապար է դա կրկիր է, լույսի բանակ, բայց լույս անցնելու համար ինչ աշխատանք ունինք դանելու եւ ինչպես, ասենք թե աստիճանաբար պետք է տանենք մինչեւ լույս բանակը ստեղծվի, բայց ինչ աստիճաներով, ամեն մագարտակը ունի իր աստիճանը, ամեն աստիճանը պետք է հաստատվի, որ անցնի մյուս աստիճանի վրա։ Սա շատ հին քաղապարներն են, որ գուկան մեր մեջ եղել են 6000-7000 տարի առաջ, այդ հին մշակույթը, ռազմական մշակույթը, որ կա մեր ազգի մեջ։ Եվ ինչ կկատարվի, երիտասարդություն գա այսօր, որ արդեն իրենց մեջ այդ բջիջները գաբրին, ցանկություն առաջանում վերադառնալու։ Այդոր համար մենք հիմա որ նորեն ողջ ենք, քիչ մնաց անշուշտ, բայց նորեն ողջ ենք, մենք բախտավոր ենք այդ ամբողջ մեխանիզմները ներգայացնել, բացատրել, ցույց տալ, որպեսզի անշուշտ վերագայնենք ինչ որ ունենք վերագայնելու։ Պարոն Գինոսյան, թերևս առադառնանք նրան, որ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ բազմաթիվ տեսանյութեր կան, թե ինչպես են մեր կամավորականները պարում եւ մեկը մեկին ուժ տալով ռազմապարերի շնորհիվ փորձում են առաջ գնալ։ Նույն բանը կատարվեց երկրորդ, արդեն եթե կարող ենք նաեւ ասել, վերջին Արցախյան պատերազմի ժամանակ։ Առայժմ։ Այո, առայժմ վերջին այս ժամանակ կատարվեց ու տղաները սկսեցին նորից ռազմապարերով պարել, դա գուցե ուզում էին ոգի կոչել, որպեսզի կարողանան այդ հին հաղթանակները հետ բերել եւ իրենց այդպես ասած հաղթական ոգով պարուրել։ Հին հաղթանակները հետ բերել պետք չէ, ուղղակի ռազմապարերը միշտ պարել են կռվից առաջ, որտեղ դա ոգի է բարձրացնում եւ անպարտելություն է ներարկում մարդու հոգեբանության մեջ։ Ասեմ, որ Պարոն Աբրամյանի ասածը, իրականում հայկական ռազմապարերը, որոնք իհարկե բավականին հին ժամանակներում են առաջացել, իրենց մեջ նաև ներառում են հին ժամանակներում, երբ որ սառը զենքերով էին, Նիզակի, Սրի, Կիրառություն, Վահանի, այսինքն իրենք ի սկզբանե մարտարվեստի մաս են եւ դերևս խորենացու մոտ հիշատակումներ կան ռազմապարերի կիրառման։ Եվ դեռ գրաբարյան տերմին կա՝ պարկ բանակաց, այսինքն բանակայինների պարներ, որով համախմբող եւ նաեւ կրթող, նույնիսկ ռազմական տեսանկյունից կրթող ինքը գործառույթ ուներ եւ բնականաբար մարտարվեստում այդ ամենը չկիրառել ուղղակի անմտություն է եւ օգտվել ուրիշի մշակույթից պետք է, բայց պետք է ունենալ սեփական ծառը, որի վրա պատված դնել, բայց եթե դու սեփական ծառը չունես, բերես օտար, ոչ մի բան չի ստացվելու, այսինքն մենք չենք կարող զրոյի վրա,
մենք մեր սեփական ծառի, մեր սեփական արմատի գիտակցումը պիտի ունենանք, որի վրա այդ պատվաստը արվի, թե կուզ արևելյան, թե կուզ ռուսական, ոչ մեկից խոշել չի կարելի։ Պարսկական մշակույթից, եթե կա իրոք, բնականաբար ծիրանը չի կարելի ընկույզի ծառին պատվաստել, եթե իմաստությունը բավականացնում է, որպեսզի հասկանաս, որ մշակույթը, որ մարտարվեստը ավելի ներդաշնակ կձուլվի քո ինքնության հետ, քո շարժողական համակարգի հետ, բնականաբար կստացվի զորեղ մի բան, որը միգուցե վաղը ուրիշների համար ուսանելի դա։ Մենք պարում ենք, որովհետև տեսանյութ էլ կա, որ քարվաճառում ենք, վերջի պատերազմի ժամանակ պարում ենք և Յարկուտա, և Քոչարի, նայեք ինչ հետաքրքիր բան կա։ Ձորի միրոտ ֆիլմի մեջ, որը Մուշա Գարշոյանի համանուն վեպի հիման վրա է նկարահանվել, երբ որ քահանան Զենոբ Գլակը բարձրանում է լեռները հատուկ լուր տանելու համար ֆիդայիններին, որ Համիդիեն ճամփայելած է, իսկ Համիդիեն Սուլթան Համիդի անունով պետական կանոնավոր բանակն էր կոչվում, այսինքն ոչ թե սովորական յաթաղանով բաշի բոզուկն էր, որ միատ թրով էր գալիս, այլ թնդանոթներով, հրացաններով և մեծ զինատեսակներով մեծ զորք է գալիս։ Եվ այդ ժամանակ, երբ որ ֆիդայիններից որոշները գոռում են Իզենի խրամատ, Չաուշը ձորի Միրոյին ասում է, Միրո, քո ծիրանը փող քո հետ է, և նա որ գլխով է անում, ասում է, լավ, Յարխուշտան պեջ է, օրեն է, որ հայ ֆիդայի կրվեն առաջ Յարխուշտա զարգի։ Այսինքն այստեղ ես զարմանում եմ, թե ոնց են կարողացել խորհրդային տարիներին այդ միտքը անցկացնել, որտեղ չեն էլ հասկացել, որ ինչ է դա Յարխուշտան, ինչ կարող է, իսկ դա անպարտելիության խորհուրդ է։ Հիմա եթե ես ու պարոն Աբրամյանը պարենք, մենք իրար չենք, որ մրցակցում ենք, այլ մեկս մյուսին անպարտելիություն է ներարկում այդ ոգին, որտեղ եթե մեզնից մեկը պարտվեց պարի մեջ, ուրեմն մյուսը մենակով պիտի կռվի, որտեղ ես պարտված հոգեբանությամբ չեմ մտնի կռիվ լուրջ կռվեմ, բայց մենք այնպես ենք անում, որ երկուսով գոնե չորսի ոգով մտնենք կռիվ։ Այսինքն այս ռազմապարերը պարել են հենց կռվից առաջ և կռվին նախապատրաստելու հոգեբանորեն, անպարտելության ոգի ներարկելու, և շատ հաճախ 20-րդ դարի սկզբին թուրքերը տեսնում խնդրանում են ու վախ էր մտնում իրենց մեջ, որ իրենք կրակում են, այդ մարդիկ դիմաց պարում են, իրենք կրակում են, իրենք հարձակում են, նրանք այդպես ոնց որ ոչ մի բան չի եղել, իրենք շարունակում են պարել։ Այս տեսանկյունից շատ կարևոր է, որ այդ կռվից առաջ խրամատում, հենց խրամատներում պարվել են այդ պարերը, և կարևոր է, որ և մկաններն են բացում այդ շարժումների մեջ, ինքը ամբողջ մկանային աշխատանքը, համակարգը աշխատում է և ոգին է բարձրանում, այսինքն ինքը հոգեբաներին նախապատրաստում է կռվի։ Այստեղ ֆանտաստիկ մի միտք ունի, զինվորը ընդունել է կռիվը, այդ զորավարի խնդիրն է, որտեղ ամենազորեղ զինվորը մի օր կարող է հոգեբանորեն պատրաստ չլինել և ներսում գոնե խուճապ ունենալ, և ամենատկար մարդը, եթե հրամանատարը բավարար աշխատանք է տարել, ինքը կարող է պատրաստ այդ կռիվն ընդունելու։ Հոգեբանորեն դու պատրաստ ես այդ կռիվին ձուլվելու, այդ կռվի մասնիկը դառնալու, շատ կարևոր և բարդ պրոցես, որովհետև դու պիտի հավատաս նրան, ինչ որ անում ես, պիտի հավատաս քո արած գործի ճշմարտության։ Եվ երբ որ ասում են, այ մենք բան, մենք մեղավոր ենք, որտեղ մեղքեր ունեինք, դրա համար պարտվեցինք, ես որ լսում եմ այդ խոսքերը, ինձ թվում է թուրքերը հեշտակներ են, որ հաղթեցին։ Ոչ, մենք պարտվեցինք ապիկար կառավարման շնորհիվ, մենք պարտվեցինք դավաճանական մոտեցման շնորհիվ, ես կարող է վախենալու կամ զարուրելի միտք եմ ասում, բայց պատերազմը հստակորեն գիտակցաբար դադարեցվեց հենց այն ժամանակ, երբ որ հասկացան, որ կամավորագրված տղաները արդեն ձուլվում են, ոչ միայն ֆիզիկապես, ոչ միայն ռազմավարական առումով, այլ նախ եւ առաջ ոգեղեն և գաղափարական առումով ձուլվում են կանոնավոր բանակի հետ։ Եվ ուր որ է հրամանատարությունը կարող է կրկին, ոնց որ 90-ականներին, անցնի կամավորների ձեռք։ Եվ այդ ժամանակ պատերազմի ընթացքը կլիներ անկառավարելի, որովհետև կամավորը ինչ-որ մեկի, թեկուզ իրեն գերագույն գլխավոր կոչենք կամ ինչ կոչենք, ինչ-որ մեկի հրամանով ինքը հայրենիքը չէր թողելու նահանջեր։ Եվ հենց այդ ժամանակ տրվեց այդ հրամանը
կասեցման պատերազմին, երբ որ հասկացան, որ արդեն վտանգը կա անկառավարելի բանակ ունենալու եւ ոնց որ թե հայը կարողացել է այդ զարուրելի վիճակում, այդքան օթային առավելություն ունենալու պարագայում կարողացել է ռազմաճակատը կանեցնել։ Ակնհայտ է, որ պատերազմի առաջի օրերի համեմատ ռազմաճակատի տեղաշարժ գրեթե չկար։ Եվ այս պարագայում հանձնվել, եւ այս պարագայում ինչ որ բանի գնալ, զիջումների գնալ, ոչ փողզիջումների, ինչպես իրենք ասում են, որտեղ մինչեւ հիմա մենք զիջում հակառակորդի կողմից չենք տեսել։ Եվ մենք չենք տեսել այն արժանի դիվանագիտական, բարեհոգեբանական հակահարվածը, որ մենք պիտի անենք։ Փաստը նաեւ որ մեզ ուղղակի դավել են, որովհետեւ ես սա համեմատում եմ, կներեք, եթե երկարաբանում եմ, բռնցքամարտում էսպիսի բան կա, որ խփում են նոկաուտ, նոկդաուն է ընկնում, բռնցքամարտիկը 10 վայրկյան ժամանակ ունի, սկսում է մրցավարը հաշվել 10 վայրկյանը, այդ 10 վայրկյանը նրա համար չի, որ լոկ կանես ոտքի եւ մարտական կեցված կբռնես, այդ 10 վայրկյանը նրա համար է, որ վերարժեվորես, թե ինչի հայտնվեցիր հատակին եւ ինչպես մարտավարել, որ այլևս հատակին չհայտնվես, այլ հակառակորդը հայտնվի։ Ու ազգը ոնց որ թե հառնեց, մտածեց, հասկացավ, դիրքավորվեց, որ պիտի պատրաստ է պայքարի, պարզվում է բռնցքամարտում մեկ այլ կարևոր մարդ կա, որը ռինգից դուրս է եւ ինքը միջազգային լեզվով սեկունդանտ է կոչվում, իսկ հայերեն ասում են մարտավկա։ Երբ որ բռնցքամարտիկը պատրաստ էր կռիվը շարունակելու, այդ մարտավկան ձեռնոցը բանը սրբիչը նետեց ռինգ ի նշան պարտության։ Եվ էլ ուզում ես հրաշք դարձի, մարտը դադարեցվել է եւ ոչ մեկ չի կարում, դու խուլիգանություն է, եթե դու հարձակվես, նորից խփես եւ այլն։ Այսինքն մենք հայտնվեցինք այս կարգավիճակում, երբ որ մենք այո, նոկդաունի մեջ հայտնված, այո, ոչ զինվորի պատճառով, այլ 30 տարի ապիկար կառավարման պատճառով, 30 տարի ոչ գաղափարական բանակ ստեղծելու պատճառով, այլ քանակի վրա, զին տեխնիկայի վրա, բայց ոչ բարոյահոգեբանական եւ գաղափարական բանակ ստեղծել։ Եվ երբ որ ազգը հասկացավ, որ 94-ից հետո մենք գաղափարական ոչինչ չենք կարել։ Եվ 90 մինչև 94-ն էլ դա եղել է Լեոնիդի Մոնթեի նման գաղափարական մարդկանց ուսերին, եւ ոչ թե էլի Լևոն Տեր-Պետրոսյանների, ովքեր պարտությունը ստորագրել է Լևոն Տեր-Պետրոսյանը 94 թվականին, որտեղ հաղթած բանակի դիմացից փախնող թուրքին բերին ստիպողաբար նստացին բանակցյան սեղանին եւ ստորագրեցին, որ 7 շրջանները պիտի վերադարձվեն։ Դա ստորագրել է առաջին կոչվող նախագահ եւ այսօրվա պարտության հիմքը իր ստորագրությունն է, որ այդպես փրված ասում էր, թե կարակ մի տվեք, տղայեք։ Եվ արդեն տվել։ Ինքը իրեն գիտնական կարծելով ոնց է թույլ տալիս իրեն այդ լեզվապաշարով խոսել, դոկտոր, եւ ոնց է թույլ տալիս հեգնել ազգին։ Այդպես կարող է անել միայն այն մարդը, որ իրեն այդ ազգից չի զգում, որտեվ ես նույնիսկ ամենաանկեցիկ վիճակում կարող եմ ցավակցել իմ ազգին, ապրել են ցավը, որ իմ ազգը ապրում, բայց ոչ հեգնել, նույնիսկ ամենաանկեցիկ մարդուն իրական ասպետական կեցվածքով, իրական հայի կեցվածք ունեցող մարդը չի կարող հեգնել առավելևս ազգին։ Դրա համար կարծում եմ, որ շատ կարևոր խնդիրներ ունենք լուծելու եւ բարոյահոգեբանական վիճակը նախ ազգի մեջ, որտեվ զինվորը ազգի զավակն է, որ գնում է ծառայության։ Եվ նախնական զրույցում պարոն Աբրամյանին այդպես մաքուր հայերեն նոր բառ սովորեցրի, որ կոչվում է ացիդկա գողականով, երբ որ մարդուն դատում են, ինքը ենթադրենք 3 տարի են տվել դատավճիռը, թե 5 տարի, ինքը գնում է ացիդկա, գնում է այդ 5 տարին, կներեք մաքուր հայերենիս համար, յոլա գնալու, այնպես ձգի-ձգի մինչև այդ 5 տարին լրանա, իրեն ասեն գնա տուն։ Մենք զինվորի հոգեբանություն այդպիսին ենք դարձրել, եւ դա զինվորի մեղքը չի, երիտասարդի մեղքը չի, դա պետության մեղքն է, կառավարության, իշխանության մեղքն է, որ զինվորը իրեն զինվոր չի զգում եւ գնում է բանակ 2 տարին լրացնելու եւ հետ գալու համար։ Եւ ամենավատը, ամենազարուրելին, որ ինքը գնում է եւ ոչինչ այնտեղ չունի ստանալու, եւ դա էլ գիտակցված հետ է բերում
Իրանից հետո էկողին պատմում է, որ այնտեղ պատերի տակ պպզած էինք, այնտեղ ոչինչ չէինք սովորում, դե երկու տարի է, որ մեծ եղբայրը եկել է բանակից տուն, փոքրը պիտի գնա, դե երկու տարի է պիտի յոլա գնաս, գաս, մի բան, այդպես կգլորես այդ ժամանակը կգնա։ Այ երբ որ մենք կփոխենք հոգեբանությունը, որ դա հայրենիքի ծառայությունն է, որ դա քո ասպետականության հիմքն է, դու ինքդ դրան հայրենիքին ծառայելով այդ գաղափարները կրելով, դու ինքդ վերակերպում ես եւ դառնում ես այն վեր տեսակը, որը կերազեր ցանկացած իշխանավոր, այն որ եւ նախկին եւ ներկայիս իշխանավորների մեծ մասը փախած է բանակից, մեծ մասը բանակում չի ծառայել, եւ այդ հոգեբանությունը իրենց հասու չէ, եւ չի կարող բանակում չծառայած մարդ հասկանալ ինչ է հայրենիքը, որ ասի չոլը ինչի պիտի հայը հայ զինվորը պահի։ Այս տեսանկյունից կարծում եմ, որ շատ կարևոր բան ունենք փոխելու, եւ վստահ եմ, որ խոսքը մեծ զորություն ունի, խոսքը, որ գնում է տիեզերք, միտքը պետք է տարածել, որովհետև անկախ նրանից, որ մենք զինվորին այդ հոգեբանությունն ենք սերմանում, եւ զինվորի մեջ, եթե հարցնես, ի՞նչն է քո մեղքը, որի դիմաց դու այդ երկու տարին պիտի անցկացնես բանակում, եթե տրամաբանորեն Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինել, այսինքն ինքը պարտավոր է այդ երկու տարին, եթե բոլոր հաշվում, որ իրենց կյանքից մեռած ժամանակ է, խաչ քաշած ժամանակ է, կյանքի չապրված տարիներն է, այնինչ դա պիտի լինի ամբողջ ապագա կյանքի հիմքը, որտեղ դու այդտեղ պիտի թրծվես ու դառնաս այն, ինչ որ պիտի հպարտություն բերի ամբողջ ազգին, եթե դու իրոք այդ բանակի այդ դարբնոցը անցնես, ես իմ բարի խմբի տղաներին հատկապես սովորեցնում եմ, որ եթե մետաղը գերադասում է ինչ-որ մի խոնավ պատի տակ ընկած մնալ, քան թե ելնել զնդան, ինքը դատապարտված է ժանգոտելու, իսկ ով հանդգնում է, հասկանալով, որ զնդանում իրեն թրծելու են, հարվածելու են, իրեն կոփելու են, բայց ինքը դառնալու է գործող կենթանի սուր ազգի համար, եւ դառնալու է ասպետը եւ օրինակ ազգի համար, ընտրությունը մերն է, եւ իշխանությանը առանձնապես տարբերություն չկա, այդ մենք պիտի գիտակցենք, իմ տղան կդառնա այն թրծված կենթանի սուրը, թե միտեղ ժանգոտած կփթի, ոնց որ այսօրվա երիտասարդության մեծ մասը։ Շատ լավ, պարոն Աբրահամյան, թերևս անդրադարձ կատարենք մարտարվեստին, մարտարվեստը ինչպես ֆիզիկապես է պատրաստում մարդուն, այլ նաև հոգեբանորեն։ Այս անցած պատերազմի համեմատ այս պատերազմում շատ եղան գերեվարման դեպքերը, այ հնարավոր է, որ դա բարոյահոգեբանական պատճառ լինել։ Ոչ մինակ, գիտեք ինչ գա, ավարտանալով ձեր ասածներուն վրա, ճարաությունը կոնոթե պատերազմը, քու որոշված պատերազմը պետք է լինի, այդպես չէ, որ ուրիշի կողմեն որոշված պատերազմ պետք է լինի։ Մենք այստեղ, որ գտնվենք, մենք ադարասան շոշանում, մեր բնորանը մասնավոր դեղ մնե, որտեղ անշուշտ բոլորը տարբեր պետություններ կան եւ տարբեր ժողովուրդներ կան, որ աշկունին մեր բնորանի վրա։ Հիմա ուզած չուզած, մենք ամեն ինչ համապատասխան այդ բոլոր վտանգներուն, սա է ռազմավորության, որ գսենք ռազմավորության, մանավանդ երբ կխոսենք մեր վարտաբերության մասին, պետք է ռազմական վարտաբերության մասին, պետք է ճիշտ աշվի առնենք, ինչ վտանգի մեջ ենք, որպես հասկանանք, որ այդ դիմադրությունը, որ պիտի ներկայացնենք, մեր որոշված դիմադրություն մնե համապատասխան այդ ընդհանուր վիճակը։ Վերջը գա մեր ապրելակերպը, մենակ հոգեբանական հարցը չի գա, մենք ամեն օր ինչպես ենք բայում մեզ, ինչ ապրելակերպ ունենք, որպեսզի մենք կարողանանք այդ դիմադրությունը ներկայացնել, մանավանդ ազատագրական բանակի ժամանակ մենք հատուկ ապրելակերպ ունեինք, հատուկ բարապունքներ ունեինք, ժամը 6-ին կարտնային, դղաներով ամեն օր, օրինակ 10 կիլոմետր կվազեին, իրավունք չունեին ծխելու, սնունդը արդեն մնացված էր, համապատասխան նպատակներուն համար, գիշերներն նա լսենք, ամբողջ օրը եթե կբարապեինք,
գիշերն արգելտային կոզողություն։ Ուրեմն ասեմ, ադամեն ինչ, երբ կխոսենք արվեստի մասին, ռազմաբարերի, մարդարվեստը, այդ ամեն ինչ արվեստ է, մշակույթին հետ կապ ունի, ապրելակերպն էլ մշակույթին հետ կապ ունի։ Ասենք թե դուն պիտի, երբ կխոսենք հայկականության մասին, պետք է այդ ամեն ինչը համապատասխանել լա մեր բնորանի բդուղներով, բնորանն է, որ միավորել է մեզի, ինչու համար, երբ կխոսենք բնիկության մասին, այդ բնիկությունը արդեն վերականգնվեցավ, աստատվեցավ մեր սարերին մեջ, մեր աղբյուրները, մեկ հատ բաժակ մեր աղբյուրի չուր կխմես, արդեն կու մարմին լրիվ իր էներգիան կուժեղացնեն ամիջապես։ Ասենք թե ամեն ինչ մտածված էր եւ անշուշտ գա արևմուտքի կամ ընդհանրապես գլոբալիզացիան ստանդարտները, բայց մեր բանակը համապատասխան այդ բոլոր վտանգները չի կրնա ստանդարտ բանակը լա։ Եվ այն ժամանակ ինչ կատարվեցավ առաջին պատերազմի ժամանակ, եթե համապատասխան մեր հնարավորությունների, նյութական հնարավորությունների չափերով, համապատասխան մեր քանակը, համապատասխան մեր ամեն ինչը, մենք չենք կրնալ ախտել ուրիշ բանակներու դիմաց, որովհետև չունեինք ադնավորությունները, որ մյուսները ունին, ինչպես որ այսօր իրենց ադնավորությունները ավելի ուժեղացել են, ավելի բարձրացել են նույնիսկ եւ տեխնիկապես եւ ամեն ինչով, բայց նորեն մենք գիտենք, որ մենք գրնանք ստեղծել զինված ուժերը, որ գրնան արդեն մեր անվտանգությունը ապահովել, եւ սա է, ինչպես որ մենք հստակ գիտենք, ինչ գարանտիա ունենք, որ մենք գրնանք այդպես զինված ուժերը ոտքի տնել, որովհետև մենք գիտենք, որ չենք կրնար ստանդարտ բանակի իմքերու վրա համապատասխան ինչ որ կկատարվի տարածալ շրջանում այդ տեսակ զինված ուժերը ստեղծել, մենք պետք է ուրիշ իմքերու վրա զինված ուժերը ստեղծել, այդ իմքերը կապված են հայկականության հետ, կապված են մեր ավանդույթներուն հետ, կապված են մեր մշակույթի հետ։ Հիմա, ինչպես մտանք Կելբաժար, ինչ ըրինք, որ կարողացանք մտնել Կելբաժար, ինչ աշխատանքներ ըրինք ամբողջ ծմերը, որպեսի ապրիլ 1-ը մտնենք Կելբաժար, մեր դղաները ինչ պարաբուկները անցեր են, ինչ մագարտակով, իրենց ապրագերբը ինչ էր, այն ժամանակ ծմեր էր եւ շատ խիստ ծմերն էր, մեր դղաները ամբողջ ծմերը անցեր են ձույներուն մեջ եւ կարողացան ձույնից ուժ կաշել իրենց պատրաստելու համար։ Միտեսեք, ինչ կպատմեք մեզ, որովհետև ծմեր կա, միտեսեք, այո, մեզի համար ծմեր կա, ամար կա, զինվորի համար, այդ ամեն ինչ չի գա, կամ այդպես կա, որ զինվորը կհարմարվե իրեն համապատասխան ընդհանուր վիճակներ ունեն, ինքը իր վրա կան աշխատանքներ պիտի տանի, որպեսի իրեն համար, եթե այդպես սեզոնի փոփոխություններ լինեն, կամ պայմանները կփոխվեն, կամ ինչ որ բան մը գա, որ կփոխվի, համապատասխան ինքը ամիջապես իրեն համապատասխան արմարություն մը կստեղծի իր մեջ, որպեսզի ինքը կարողանա իրեն դիմադրությունը, ես մասնավոր դիմադրություն մասին կխոսեմ, ոչ արձագումի, հա, իրեն դիմադրությունը ինքը ներկայացնի։ Պարոն Աբրամյան, թերևս վերադառնանք հարցին, այն նշեցիք, որ առաջին պատերազմի ժամանակ նման դժվարությունների միջով անցան, հարցը հետևյալն էր, թե ինչով էր պայմանավորված, որ 44-օրյա պատերազմի ժամանակ ավելի շատ գերիներ եղան, խնդրեմ նաև այս հարցին առադառնա պարոն Գինոսյանը։ Բարի հոգեբանական կողմից այսօր առաջին 44-ի պատերազմի ժամանակ մենք դեղում էինք, և մենք տեսանք ինչպես ինչ վիճակին մեջ էին և մեր գամավորները, և մեր զորակոչիկները, որ պատրաստ չէին։ Ասենք թե սա արդեն այդ վերլուծությունը միջապես կրնան կնել։
Գամավորները գներեք, նորեն գսեմ, մենք էլ գամավոր էինք, բայց ոչ այդպես, որ այդ գամավորները, որ ունեցանք երկրորդ պատերազմի ժամանակ, մեր մագարտակը, մեր աշխատանքները, մեր վրան, մեր ապրելակերպը ուրիշ էր, երբ մենք գսենք իրավունք չունենք մեր մոտ ծխելու, ինչու համար մենք իրավունք չունենք մեր մոտ ծխելու, ինչու։ Ինչու հիմա մեր գամավորները 44 օրվա պատերազմի ժամանակ սիգարետներով ամեն ինչով գերտային գրիվի։ Գրիվը գիտեք ինչ կա։ Ասենք թե նույն ցևով կարան, օրինակ, եկեղեցի մտնել։ Սիգարետով, խմիչքներով, ամեն ինչով եկեղեցի մտնել, օրինակ, սրբավայրի մեջ մտնել, կարան։ Ինչու չեն կարա։ Պատերազմը սրբավայր է, պատերազմը մի դեղ չէ, որ դու ինչպես էիր, այդպես պիտի մտնես այդ դաշտին մեջ, դու պիտի մտնես այդ դաշտին մեջ պատրաստ ձևով, եւ այդոր համար անշուշտ պետք էր նախորդ բոլոր պայմանները ստեղծեինք, որպեսի մեր գամավորները արդեն փոխեն իրենց մագարտակները, որպեսի արդեն մտնեն պատերազմի դաշտ։ Պատերազմի դաշտ մտնելու արդեն դու պիտի մտնես ուրիշ այստեղ եկու կա օքին, արդեն դու գիտես ուր գերտաս եւ ինչպես գերտաս։ Այդոր համար, որ կխոսենք պարտության մասին, խառնաշփոթության մասին, ամեն ինչ այդ դժվարությունները, որովհետեւ մերոնքները չէին գիտեր ուր գերտային, չէին գիտեր, եթե դու պատրաստ ես, գրտաս ընդունես ինչ որ կգադարվի քո դիմացդ, բոլոր դժվարությունները կգրնաս ընդունել, բայց եթե պատրաստ չես, այդ դժվարությունները քեզի ջունգի կբերեն անմիջապես, այդ պարտությունը աստեղ են գոքա։ Պարոն Գինոսյան, խնդրեմ դուք եւս արդարնակ։ Միանշանակ համաձայն եմ տեսակետների հետ, մի բան հավելեմ, որ իրականում այս պատերազմի ժամանակ հիմնական գերիները եղել են այն զորամասերից, որտեղ լուրջ բարոյահոգեբանական դասիրակություն չի եղել եւ զորավարը, հրամանատարը, չասենք զորավար, զորավարներին չվիրավորելու համար, հրամանատարը պատրաստ չէր կառավարել իր բանակը։ Մի անգամ ես դեռ նախորդ իշխանությունների ժամանակ մի մեծ ժողովի, որտեղ ներկա էին շատ նախարարներ, ասեցի, որ եթե ռազմական համալսարանում կուրսանտը, որը սովորում է եւ վաղը պիտի դառնա ուսադիրներ ստանա սպայի եւ մտնի բանակ, եթե ինքը չի անցնում ճիշտ հռետորաբանություն, խոսքի կուլտուրա, ինքը չի կարող խոսքով, չի սովորում, չի անցնում, այդ մարդը անկախ դրանից ընդունակ է թե ոչ, եթե ինքը մտնում է բանակ եւ կարեւոր չի վարդ գունդ, թե մի դասակ են տալիս վստահում իրեն հրամանատարելու, եթե մի շաբաթվա ընթացքում ինքը հասկացավ, որ իր խոսքի ուժը բավարար չէ զինվորին կառավարելու համար, այդ իրեն վստահված դասակը կամ վարդը հրամանատարելու համար, հաջորդ շաբաթվանից շրջանառության մեջ մտնելու է ծեծը, ջարդը, վիրավորանքը, հրեանքը։ Եվ այս դեպքում այդ զինվորը պատրաստ չի զինվորին, որին կառավարում են 1-2 տարի է կառավարում են հայոյանքով, ծեծ ու ջարդով, զինվորը ի վիճակի չի բարոյահոգեբանական կերպավորման, որ ինքը պատրաստ լինի ճակատամարտին։ Հիմնականում այն զորամասերում, որտեղ որ հրամանատարը բավարար զորեղ եւ նախ եւ առաջ մինչեւ հրամանատար լինելը ինքը իրեն հայր է զգացել իր զինվորի նկատմամբ, այդ զորամասերում կարծում եմ ոչ պարտություններ են եղել եւ ոչ էլ գերիներ։ Իսկ ով որ քաղաքացիական անձանցից գնացել է, դրանց հստակ պետք է զատել երկու տեսակի՝ նրանք, ովքեր կամավոր էին գնացել, եւ նրանց, ում զորակոչ են ենթարկել։ Այս զորակոչի ենթարկվածները ինձ կներեմ բոլոր մարդիկ, ով որ զորակոչով են գնացել, ոնց որ ականջից բռնես, տանես ինչ որ պատժելու։ Եվ այդ մարդը հոգեբանորեն, նորից այդ բառը ասեմ, կռիվը չէր ընդունել։ Եվ շատ դեպքերում մտածված նաև այնտեղ խուճապ կա, շատ զորակոչվածների տանում նետում էին
կներեք, թափում էին Բեռնամ խցիկից մեքենայի, թափում էին մի տեղ եւ զինկոմիսարիատից որևէ մեկին լսել եք, որ դատել են, այ գերուն դատում են, բայց զինկոմիսարիատի աշխատողը չէր հանձնում, ենթադրենք ես դիրքի հրամանատարն եմ, ձեզ բերել են իմ դիրք եւ ձեզ իջեցնում են այստեղ, ասում են 10 րոպեից կգան, ինքը պարտավոր է այդ զորակոչվածին հանձնել այդ հրամանատարին, ով որ վստահված է։ Եվ այդ մարդիկ մնում էին աճապարած միտեղ, նայում են ոչ հրամանատար կա, ոչ, չգիտեն նույնիսկ թուրքը որ կողմում է։ Եվ բնականաբար ամենազորեղ մարդն անգամ ուզի չուզի ինչ-որ խուճապ իր հոգին սողոսկում է, որտեղ ինքը անորոշության մեջ է, չգիտեմ ում դեմ է եկել, ինչ զորքեր են իրան, ինքը նորմալ տարածքը չգիտի շատ դեռ նորմալ զենք չունի եւ հրամանատար չունի, որտեւ ի վերջո բանակը կռվում է, երբ որ զորավար ունի, երբ որ ամեն մեկը գիտի իր աշխատանքը։ Հիմա եթե 5 հոգի այս մի ուղությամբ է գրակում եւ ոչ մեկ այն մի ուղությամբ թուրքն է այն կողմից է գալիս, այսինքն եթե կառավարող չկա, հետախուզում չկա, դիրքերի մատնանշում չկա, զենքերի տեսակ չկա, բնականաբար մենք պիտի գանք այդ խուճապին։ Այսինքն հիմնական գերիները եղել են զորակոչվածների մեջ, բայց ոչ կամավորագրվածների, մանավանդ նրանք, ովքեր գաղապարապես գիտակցաբար գնացել են եւ իմացել են ինչ են, ինչի համար են գնում եւ ուր են գնում։ Այսինքն այստեղ էլի բարոյահոգեբանական շատ լուրջ խնդիր է եղել, որ աշխատել է եւ այն, որ ասում են այն նախկիններն են, որ մեղավոր են, որ պարտվեցինք, միանշանակ ավելի քան մեղավոր են եւ բոլորը պիտի դատվեն, պիտի կանեն դատաստանի առաջ, ազգի դատաստանի։ Բայց կներեք, իսկ ներկաները գրեթե 2 տարի, տարի ու կես անցել է պատերազմի ավարտից։ Դուք լսել եք զորակոչ։ Դուք լսել եք, որ ինչ-որ մեկին տարել են պատրաստվելու։ Դուք լսել եք, ինչ-որ մեկը ձեզ ասել է, եթե հանկարծ Երևանի օդում բայրակտար հայտնվի, մեր վարկը ինչ պիտի լինի։ Ոնց պիտի ես ինձ պահեմ, որ էշնահատակ չդառնամ։ Կամ քանիսը գիտեն ապաստարանների տեղը։ Կա, որ իմանանք։ Կա ապաստարան, ամբողջը սրճարան է, ինչ-որ հաճույքի սրահ է եւ այլն։ Տարի ու կես հետո մենք ինչ-որ բան տեսել ենք, որ փոխվել է։ Այսինքն ես այն ժամանակ 16 թվից առաջ ասում էի, որ եթե ինձ քնից անեն, ասեմ պատերազմ է, ես չպիտի ասեմ ու գնամ, ու դիմեմ, ուզում եմ մասնակցեմ, ես պիտի իմանամ, պիտի դիմեմ ձեզ, ենթադրենք զինկոմիսարիատում, դու պիտի տանեք պարոն Աբրամյանի մոտ, ինքը գիտի իմ զենքը որն է եւ ես գիտեմ իմ զենքը որն է, ես պիտի իմ զենքը վերցնեմ, ինձ պիտի ուղեկցեն, ես նույնիսկ իմ հրամանատարը եւ իմ հրամանատարին վաղուց պիտի ճանաչեմ։ Հիմա տարի ու կես դուք լսել եք, որ նման մեխանիզմ է աշխատում։ Ոնց կարող եմ ես լուրջ կռվել, եթե ես գնում եմ ասում եմ, ես հակատանկային զենքերի մասնագետ եմ։ Գնացել եմ ասում եմ այսպես, ասում են, ես խուճապի պահին, ես խառը պահ, ժամանակ ինչ հակատանկային, Գինոսյան ջան, դու սենց եղբայր ինձ տանում ես սովորական ավտոմատավորի նման, իսկ ավտոմատավորը, որը կրակել չգիտի, նստացնում ես հակատանկային զենքի հետևը եւ կրակել ես տալի, երբ որ այդ բան արկը 2 միլիոն դրամ է։ Պետք է իմանաք, որ ագատանկայինները կրնային էլ լալ գամավորներ, որ սնայպերներով բանով կամ RGD-ով կրնային ամիջապես տանկային դիմացք նռնականետերը, մուխաները, ֆագոտները, ֆագոտներով կրտային տանկի դիմաց գնալ եւ խփել տանկը ագատանկայինի մեջ հատուկ բաներ կան։ Բայց որևէ մեկը շատ մարդկանց հետ են խոսել այս տարի ու կեսվա ընթացքում, այսինքն ով որ կապավոր է եղել, իրեն տարել են հրետանում, հրետանում տարել են, ավտոմատը տվել են ձեռը, ասել են այստեղ թնդանոց չունենք, դու հլը կրակի, բայց մի ուրիշ տեղ ավտոմատ կյանքում չբռնած մարդուն տալիս են հրետանին, ասում են դե թնդանոթը կրակի։ Բայց չէ, որ ես պիտի ցուցակագրված, ես պիտի իմանամ, այս մարդը այս մասնագետն է, այս մարդը այս մասնագետն է, եւ իմանամ, որ դիրքում ինչ մասնագետի կարիք կա եւ ուղարկեմ։ Իսկ ինչի վարչապետը պատերազմի մի քանի օր անց զորակոչը դադարեցրեց իր հրամանով եւ սկսեց գոռալ կամավորությունը չի եռում, թասիբը չի եռում։ Եղբայր, այն ամենավատ կամավորի մեջ քո հարյուրապատիկ թասիբ կա, նախ
սովորել, թող սովորեն հայկական բառեր, որովհետև հայերը թասիբ չունեն, հայերը ունեն պատվախնդրություն, թասիբը թուրքինն է։ Մենք ունենք պատվախնդրություն մեր երկիրը պահելու, պատիվ ունենք հայրենիքի զինվոր լինելու։ Բայց երբ որ դու չգիտես եւ թուրքի դեմ կռվելուց թուրքի բառով ինչ որ կոչ ես ասում, անհասկանալի է որտեղից պիտի լիներ եւ բնականաբար ես բավականին մարդկանց եմ ճանաչում։ Եզակի դեպքերը, գերինկացների մասն եմ ասում, եզակի դեպքերը, երբ որ մարդը վիրավոր է եղել եւ ինչ որ անզոր է եղել, մի դեպք գիտեմ, ինկերներից մեկի տղան բունկերի մեջ են մտել, չեն իմացել, որ երկրորդ կողմից է մուտք կա, իրենք այս կողմից ավտոմատներով սպասել են, որ հենց մտնեն կրակեն, հետևից հակառակ կողմից մտել են բունկեր եւ շրջապատել եւ ստիպել են զենքերը դնել, իրենք է վիրավոր են եղել մեծ մաս։ Այսինքն այն եզակի դեպքերը չհաշված, մնացածը բոլորը բարոյական խնդիր է։ 62 հոգի գնում եք Գյումրից եւ հաջորդ օրը գերի են գնում։ Եվ ոչ մեկ, դուք լսել եք նման բան իշխանության կողմից հայտարարություն, այդ մարդիկ գերի են ընկել այն դիրքում, որը Հայաստանի տարածքի մեջ, հայկական կողմի վերահսկողության մեջ, եւ ադրբեջանցի մտել առևանգել այդ 62 հոգուն, այդ 62 հոգին այլ խնդիր են, որ իրենք է բարոյահոգեբանորեն պատրաստ չէին դրան, այլապես ոնց կարելի էր 62 հոգով առանց փամփուշտ արձակելու գերի ընկնել։ Բայց այդ մարդկանց կարելի ասել առևանգել են հայկական կողմից, եւ որևէ մեկը չի խոսում Հայաստանի իշխանությունների, չի ասում, եղբայր, այդ մարդիկ գերի չեն, դրանք առևանգված են, եւ դրա համար պիտի պատժվի Ադրբեջանը, եւ ոչ թե պատժի այդ 62 հոգու։ Այսինքն մենք եւ իշխանական առումով, դիվանագիտական առումով եւ բարոյահոգեբանական առումով մենք բացարձակորեն պատրաստ չենք այս պատերազմին, այլ ռազմավարությունը չեմ էլ խոսում։ Պարոն Գինոսյան, եթե հաշվի առնելով ձեր վերջին խոսքերը, այ Արցախի ազատագրումից ի վեր անցել են 30 տարուց արդեն ավել, մենք ինչքանով էինք պատրաստ այս պատերազմին նրանով, օրինակ ինչքանով էինք ճանաչում մենք Արցախի տարածքները, որովհետև շատ շատերն ովքեր գնում էին Արցախը պաշտպանելու, գուցե եւ առաջին անգամ էին գնում Արցախ, սա արդյոք կարևոր չէր գնալ ճանաչել հայրենիքը, այս մասով ինչ ունենք անելու եւ ինչ չենք արել, այս հարցին կուզեմ նաեւ պատասխանի պարոն Աբրահամյան։ Ես արագ ասեմ, որ էլի մեղքը ամբողջի իշխանության տակ է, որտեղ ենթադրենք ես աշխատանքի բերումով տարբեր տեղեր համերգների բարեր բեմադրելու եւ նախորդ պատերազմի մասնակից լինելու պատճառով եւ Քարվաճարի ազատագրմանն եմ մասնակցել, Մարդակերտում շատ երկար եղել ենք, Ասկերանում ենք եղել եւ այլն, բայց սովորական քաղաքացին կարող է դան ֆինանս չունի, որ գնա շրջի Արցախը, մենուսը ենթադրենք սովորել է Լոնդոնում եւ այլն եւ հիմա ուզում է իր երկիրը պաշտպանի, բայց այդ տարիքային առումով այդ տարիքը չուներ, որ հասներ ամբողջ Արցախը ճանաչեր, հենց այդտեղ է որ զորակոչի խնդիրը, որ ես նույնիսկ եթե այդ ամբողջ Արցախը ճանաչում, չպիտի գնայի ինչ որ պատահական տեղ, ես նախորդ այդ դիրքում նաեւ զորավարժություն պիտի անցած լինեի, ես պիտի իմ հրամանատարին դեմքով ճանաչեի, ում մոտ եմ գնում, ով է ընդհանուր հրամանատարը, ով է իմ ամիջական հրամանատարը, որտեղ է իմ դիրքը եւ իմ դիմաց ինչ ուժ է կանած, եւ որ դու գնում ես պատահական միտեղ անկազմակերպ եւ բոլորը գոռում են ու ոչ մեկ չգիտի ով ինչի դիմաց պատասխանատու է, եւ դու այդ մարդուն առաջ անգամ ես տեսնում, չգիտես այդ մարդուն դիմես թե այդ մարդուն ով է քո իրական հրամանատարը, ով է հարցը այստեղ կարգավորում, ով է հրաման տվողը, բնականաբար պիտի այդ խուճապը լինի, այսինքն սա քաղաքացու մեղքը չի, որ քաղաքացին չի ճանաչում Արցախ։ Այո, լավագույն զավակները ճանաչում են Արցախը, լավագույն զավակները, բայց դու միայն լավագույն զավակներով կռիվ չես կարող ախտել, եթե դու ազգին չես հարազատացրել, եթե քո վարչապետը ասում է դժգույն քաղաք է Շուշին, գներեք Շուշից քանի պատառ պատմություն գիտեք, որ դժգույն է կոչում, ինչ գիտեք և որտեղ եք դուք կամ ձեր նախնիները ինչ են արել, որ Շուշիի համակալ լինեք այնտեղի դպրոցների, կրթանոցների, գիտության, մշակույթի գործիչների, որոնք ամբողջ այ մշակույթն ու գիտությունն են զարգացրել, այդ մարդիկ օթից են ընկել, Շուշիի այդ ռեալական դպրոցը տասնյակ դպրոցներ են ունեցել, ուսումնարաններ են ունեցել,
գիտնականներ են տվել, Արամ Մանուկյանը Արցախից է, Նիկոլ Դումանը Արցախից է, Խանասորի Վարդան, այսպես կարելի է մի ամբողջ փաղանք գիտնականներ, արվեստագետներ, Գյուրջանների տողմը եւ այլն, որ դուք եկել եք ասում եք Շուշին դժգույն քաղաք է, դժգույնը ձեր հոգիներն է, որ դուք չեք էլ տեսնում ինչն է հայրենիք, ինչը ոչ, դուք չեք էլ հասկանում ինչ է մշակույթ ընդհանրապես, ինչ է ոգի, ինչ է ռազմական իմաստություն եւ ինչ է գաղափարախոսություն, բնականաբար դժգույն է, այսինքն այս ամեն ինչում եթե մենք չենք ճանաչում, մենք պիտի այդ կազմակերպում ենք համերգասրահը դպրոցում, չէ՞, ենթադրենք երեխաներին տանում ենք ինչ-որ համերգասրահ, իսկ միգուցե պետք է պարտադիր ծրագիր դարձնել, որ ամեն դասարանը, ենթադրենք ավարտականից մի տարի առաջ, անպայման Արցախ պիտի այցելի եւ պետությունը դրանում պիտի աջակցի, օժանդակի եւ ես հիշում եմ խորհրդային միության ժամանակ մենք նամակ էինք գրում, ենթադրենք ես գրում էի, ես ծնվել եմ Ախծխայում եւ Ախծխայի թիվ 3 միակ հայկական դպրոցի, ենթադրենք 7-ի A դասարանից էի եւ ես այդպես պատահական գրում էի Երևանի թիվ 3 նույն դպրոցի համարով, դպրոցի 7-ի A դասարանի Մածյանով 9-րդ համարն է, 9-րդ համարի աշակերտին եւ այդպես նամակագրական կապեր ինքը գալիս էր հետո Արցակուրթի մեր տուն, հետո ես գալիս էի եւ այդ ժամանակ ստեղծվում էր այդ բարեկամությունը, որտեղ ես արդեն գիտեի Հայաստանի որ քաղաքում ինչ որ ընկեր ունեմ, ինչ որ, եւ այդ ամբողջը իմն էր, իմ հայրենիքն էր, ես դա հարազատանում էի, հիմա ինչքան հնարավոր է համակարգչի մեջ ամեն մեկին իր բնակարանում, իր հորեղբոր տղաները իր չեն ճանաչում, եղբայրները մի տանից դուրս են գալի, ամուսնանում են, էլ իրար կարող է չեն բարվում, նոր տարուց նոր տարի են բարվում, դա, բայց դա գլոբալիզացիայի հարձակման հետ մեկտեղ, դա պետության, իշխանության ինքնապաշտպանական ռեակցիան պիտի լինի, թե ինչպես պիտի դրա դեմ դիմակայի։ Այսօր կարծում եմ, որ իհարկե ազգի մեջ էլ այդ խնդիրը պետք է բարձրաձայնել եւ չասել այ իշխանությունը չի արել, ինքն է մեղավոր, մենք պիտի այս կոչն է ասեմ, որ պարտիզանական պատերազմի ժամանակն է եւ դա ոչ միայն կռվի մասին է խոսք, այո, եւ յուրաքանչյուր գյուղացի, որ սահմանի վրա է, մեզանից յուրաքանչյուրը կոչ եմ անում Սփյուռքում, Հայաստանում, մեզանից յուրաքանչյուրը թող մի ընտանիք զինի, թող ոչինչ, որսորդական հրացանով եւ իրեն ասենք, եղբայր, թուրքը մտավ քո սահման, կրակի, որտեղ դա քո հայրենիքն է, եւ պարտիզանական պատերազմի եւ պարտիզանական մշակույթի եւ պարտիզանական կրթության, պարտիզանական գաղափարախոսության, որտեղ այդ բոլոր դաշտերը ամայի եւ ինչպես իրենք են ասում, չոլ է, որտեղ իշխանությունը ոչինչ չի արել, ոչ ունենք ազգային կրթություն, ոչ ունենք ազգային մշակույթ, ոչ ունենք ազգային գաղափարախոսություն, որը առաջին կոչվող նախագահն ասում էր, ազգային գաղափարախոսությունը կեղծ քաղաքական կատեգորիա է, այդ մենք դրանից ամեն ինչից զրկված ենք եւ դրա համար մենք պիտի ով որ գիտակցում է այդ ամենը պարտիզանական կռվի ելնի, ընդհատակյա կրթություն տալու, որտեղ պետությունը, ես չեմ ասել, սա Նժդեհի խոսք է, Հայոց դպրոցից վաղուց չվել են բազեները եւ հայկական դպրոցում կարող է նույն կերպ սովորել ցանկացած ազգի ներկայացուցիչ, այսինքն մենք չենք դասիրակում հայ, մենք չենք դասիրակում Հայաստանի քաղաքացի եւ վերջում ասում է, հայկական դպրոցը տալիս է աշակերտին ամեն ինչ բացի հայրենիքից, հայրենիքը սիրելու քաղցրությունից եւ հայրենիքի համար անմահանալու սրբազանությունից, այսինքն մենք դպրոցը մեր անհասկանալի ինչ որ վատ քսերոքսի մեքենա է, որ գիտելիքը բերում են, ասում են տղա ջան, էսի սովորի, բայց քեզ եթե չեն դասիրակում, դա նույնիսկ վտանգավոր է, որտեվ եթե ես կացինը տալուց առաջ չեմ սովորեցնում, որ սա ոչ թե մարդու վիզ կդրելու համար է, այլ փայտ կոտորելու, որպեսզի գյուղում ապրող կոտատիկ պապիկը չսառեն, կացինը ձեռը տալուց հետո էլ չես կարող սովորեցնել, երբ որ իր կացինը ձեռքն է, ինքը այդ զգաց այդ կացնի ուժը, ինքը Սաֆարով է պոտենցիալ եւ Գուրգեն Մարկարյանի վիզը պատրաստ է, ազգի վիզը պատրաստ է, եթե մարդուն դանակը տալուց առաջ չես սովորեցնում, որ սա հաց կդրելու եւ մարդու փորը կշտացնելու համար է, որ փորը թափելու, դանակը ձեռը տալուց հետո ինչ ուզում ես ասա, ինքը դրանով արդեն ինքը ուրիշ բան է զգում,
Այսինքն, եթե դու գիտելիքը տալուց առաջ չես բացատրում, թե գիտելիքը ինչի համար է, մարդու բարոյ արժե համակարգը չես ստեղծում, այդ մարդը նույնիսկ վտանգավոր է, որ գիտելիքով զինված է, որտեղ գիտակից մարդը, գիտակից տականքը ավելի վտանգավոր է, քան թե ամմիտ սրիկան, որը կարող է մի փոքր վնաս տալ։ Այս տեսանկյունից կարծում եմ, որ պարտիզանական ընդհատակյա կռիվի ժամանակն է, երբ մշակույթում և կրթությունում և գաղափարախոսում, նաև սահմանի վրա։ Պարոն Աբրահամյան, թերևս եզրափակելով այսօրվա հաղորդումը, կխնդրեի նաև այս հարցին դուք անդրադառնաք։ Այո, եթե լավ կտեսնակ մեր աշխարհությունը, կտեսնակ, որ եթե մի կետից, Ա կետից կուզես անցնել Բ կետից, և կտեսնաս սարերում, որ տապակ է և աշադանկից կգնասեր տաս, ասենք թե մոտավորապես մի ժամ պիտի գալես, հետո պիտի տեսնաս, որ արդեն քո դիմացը ձոր մգա։ Եթե չես գնալ, ավելի հեռու գնաս, որովհետև այդ ձորը կփակե քեզի։ Եթե քո դարասկը ճիշտ չես ուսումնասիրել, եթե չես հետազոտել, որպեսզի ճիշտ հասկանաս, ինչպես կգնաս շարժվիր և ինչքան ժամանակով կգնաս Ա-կետից մինչև Բ-կետը անցնես, դու արդեն չես կգնար ճիշտ ձևով որևէ աշխատանք մտանիս, որևէ գործողություն մտանիս, որովհետև արդեն օտար հայրենիքի մեջն ես, օտար երկրի մեջն ես։ Ընդհանրապես հայկական աշխարհը շատ հատուկ աշխարհն է, անշուշտ, և այդպես չէ, որ մեր ուզածի պես պիտի լինի։ Դու պիտի հարմարվես քո աշխարհի հետ։ Մենք, որպես զինվորական, մենք չենք կրնար և իրավունքն էլ չունինք արհեստական ուժմը ստեղծել, կամ ցևական ուժմը ստեղծել։ Պետք է մեր ուժը համապատասխանելա մեր իսկականության հետ։ Մենք, որպես Հայաստան, որպես Հարևմտյան Հայաստան, որպես Արցախ, մենք պետք է ունենանք մեր իսկական զինված ուժերը համապատասխան մեր իսկականության, իսկական դոկտրինը, վարտապետությունը սա է, աշվի առնելով այդ բոլոր վտանգները, որ մեր դիմասն են, մեր գողքն են, և անոնք պատրաստ են այդ վտանգները մեզի ձունքի բերելու։ Մարտարվեստի և ռազմական պարերի դերի և նշանակության մասին այսօր քննարկում ունեցանք ազգագրական պարերի մասնագետ Գագիկ Գինոսյանի և հայ ճամփա մարտարվեստի վարպետ Արմենակ Աբրահամյանի հետ։ Շնորհակալ ենք ձեզ քննարկմանը մասնակցելու համար։ Շնորհակալություն ձեզ։